մի քիչ բարդ է ասելը, բայց բոլոր դեպքերում կարող եմ ասել հետևանքները շատ վատ է լինելու։ Ադրբեջանը վերջերջո իր գործ անել է կեղտոտ։ Եկեք, որ Բերձորի Միջանցքի կամրջի վրա կա ցուցանակ, որի վրա գրված է՝ դուք մտնում եք Ադրբեջանի Հանրապետության տարածք։ Այո, շատ ցավում եմ։ Շատ եմ ցավում, որ չգիտեմ, որ մենք այս վիճակի մեջ ենք։ Միրգ բառը ասեմ, արդեն լացում ես, լացում ես վիճակը։ Ես իմ կարծիքս միայն արտահայտեմ նրանում, որ այս ամենը կարող է ավարտվել, երբ նշանակվի համապատասխան պաշտոնի Սամվել Բաբայանը։ Եթե դուք նրա բոլոր տեսանյութերը նայեք, նրա բոլոր նախորդ ասած մտքերը իմանաք, եւ իհարկե ոչ թե դուք, այլ իշխանության մարմինները, ղեկավար մարմինները, այս ամեն ինչին եթե ընդհանրապես Բաբայանը նշանակվի, ես համոզված եմ, որ նման խնդիրների առաջ մենք չենք կանգնի։ Դե իրանցից ամեն ինչ սпасելի եմ։ Չենք զարմանում։ Տերյակ չէ, բայց սпасելի էր։ Գիտենք որտե՞ս կլինի։ Չէ, տեղյակ չեմ, բայց դե ոնց պլանավորել են, հենց կլինի էլի, մենք ինչի ենք չարչարվում։ Ինչ նկատի ունեն։ Դե ոնց կուզեն, հենց կգրեն։ Դա Լոնդոնից է գալիս, նախատեսված, մենք նավթ չունենք, մենակ քար ունենք, դե ով էլ նավթ ունի, իր շահերն են պաշտպանում, եւ մի բան էլ ասեմ, հայերի եւ ադրբեջանցիների թշնամությունը արհեստական բնույթ է կրում։ Եթե թողնեն, կես տարուն երկուսով իրար հետ լեզու կգտնեն։ Բայց այս ամեն ինչ նախորոք ծրագրավորված, նախորոք կշռած, նախորոք որոշված, հասկանում եք։ Այսինքն կարծում եք, որ թշնամանքը արհեստական է։ Այո, հայերի եւ ընդհանրապես Կովկասի թշնամությունը իրար հետ արհեստական է, որովհետեւ եթե Կովկասը մի բռունցք դառնար, նա բոլորին ցույց կտար, թե շան գլուխը որտեղ է։ Դրա համար թշնամացրեցին իրար հետ։ Ո՞նց ցույց կտար, օրինակ։ Ինչ։ Ո՞նց ցույց կտար։ Ուզում եք անունները ասեմ, Ռուսաստանին, Անգլիային, Իրանին, Թուրքիային, այլ ի՞նչ մեծ պետություն գիտեք, որոնք թաթերը դրել են ամենտեղ։ Սա արհեստական է։ Եվ Ղարաբաղն էլ ես միշտ ասել եմ, դա մի թակարդ է, որտեղ զոհվելու են և հայերի, և ադրբեջանցիների ջահել երեխաները։ Այսինքն ստացվում է մեզ Արցախ պետք չէ։ Չէ, մեզ Արցախ պետք է, այ դրա համար է թակարդը լարել են։ Իրանք տեսնում են դու ինչ ես սիրում, ինչ ես ուզում, ըստ դրա քո գլուխը ուտում են։ Տեղյակ եք, որ Բերձորի Միջանցքի կամրջի վրա կա ցուցանակ, որի վրա գրված է՝ դուք մտնում եք Ադրբեջանի Հանրապետության տարածք։ Խոսքը այս ցուցանակի մասին է։ Որա ճիշտ ասեմ, տեղյակ չեմ։ Ես ինտերնետ չունեմ, տանը չեմ օգտվում էլ։ Իսկ որ իմացաք, օրինակ ինչ է կարծում։ Դե վատ եմ զգացել, ոնց կլինի, վատ չզգաս։ Ինչ կլինի հետո, ինչ է կարծում, նոր պատերազմի դիտանք կամ ինչ է կարծում։ Աստված չանի, պատերազմ լինի, բայց ինձ թվում է երևի լավ կլինի։ Աստված տա, առաջ Աստված, ինձ թվում է լավ կլինի։ Տեղյակ ենք, բայց Ադրբեջանը շատ վատ բաներ անում, որը պապենական գալիս է եւ ահա որը։ Մենք այնքան բաներ ենք լսել ու տեսնում, որ չեմ պատկերացնում։ Ինչ է կարծում, ինչի կարող են հանգեցնել։ Ես իմ լավ բան չեմ կարծում, բայց դե կարելի է կանխել։ Ինչպես։ Ինչպես։ Որ դիմում ենք մարդկանց, այսինքն երկրի բոլորը, Ֆրանսիա, Ամերիկա, որպեսզի մեզ օգնեն, բայց ոչ մի ելք չեն տեսնում, ասում են կօգնենք, կօգնենք, բայց ոչինչ, ոչ մի բան չենք տեսնում, մենք խոսքեր են լոկ, մենք շատ մեղք ենք, մեր ազգը ահավորա, մենք շատ խեղճ ենք, և կարևորը մենք զենք չունենք։ Ոչ, ոչ մի բանի տեղյակ չեմ, աբսոլյուտն է, քաղաքականությամբ չեմ զբաղվում։ Չէ, քաղաքական չի սա, տարածքային հարց է։ Չէ։ Իսկ ինչ կասեք դրա մասին, որ ունեք իմացակ դրա մասին։ Ինչ եք կարծում, էլի ամեն օր կարծես Ադրբեջանն այնպես է անում, որ հայկական գյուղերը կտրվեն Հայաստանից։
մի քիչ բարդ է ասելը, բայց բոլոր դեպքերում կարող եմ ասել հետևանքները շատ վատ է լինելու։ Ադրբեջանը վերջերջո իր գործ անելու կեղտոտ։ Ինչ գործի մասին է, պատերազմի վտանգի մասին։ Պատերազմի վտանգի մասին, տարածքի վրա մարդկանց տեղահանելու հարցում։ Ուրիշ մեխանիզմ չկա ինձ թվում։ Վիճակը շատ լուրջ է։ Չնայած հազար անգամ եղել եմ այդ տարածքով անցել եմ բանից, ամբողջ մանրամասը գիտեմ այդ անցումները, բաները, Լաչին այդ տարածքը, բայց ինչ արած։ Այսօր դրական լավ բան ասել չի կարելի։ Սպառնում է հայաթափում Արցախին։ Դե բնական է, էլիշ։ Ժամանակին ամեն ինչ նորմալ էր։ Մեղքը որտեղ գտնես, չգիտես։ Դժվար ասել։ Ուղա մեղավոր։ Ինձ թվում է կյանքը ցույց կտա, որ հաջողություն կլինի ազգի համար։